Ոչ թե իշխանության, այլ գաղափարի, այսպես են բնորոշում իրենց կուսակցությունը հանրապետականները։ Հայաստանի սպառնացող վտանգները տեսնում են ու պատրաստ են տևական պայքարի։ Իրենց հասցեին մահախուսականներ հնչեցնողներին խորհուրդ են տալիս սեփական քաղաքական ուժին անդրադառնալ։ Մենք չունենք հայրենիք կորցնելու և մեր աչքի դեմ փշուր-փշուր անելու։ Մենք տեսնում ենք վտանգները։ Ինձ շատ ավելի անհանգստացնում է, որ մեր հասարակությունը մեզ այս պահին ճիշտ հասկանա։ ՀՀԿ ցուցակի առաջին տասնյակում առաջադրված գործիչները վտանգներն են թվարկում, զգուշացնում են, իրենց վախեցնելը հեշտ չէ, որքան էլ մատ թափ տան։ Հանրապետականի սահմանը ազդում է հայ ընտանիքով, հայ ավանդական արժեքներով, հայ սուրբառաքելական եկեղեցով։ Պատգամավորի հանրապետական թեկնածուները թվարկում են պատմական հաղթանակները և իրենց կուսակցության առաջնորդների դերակատարումը հատկապես բանակի կայացման գործում։ Կշարունակեն պայքարը նաև այդ արժեքներն ու ձեռքբերումները չկորցնելու համար։ Նելի Հարությունյան, ժամը լրատվական։